Եթե իրավական կողմը կարծեք, թե այլում ներկայացվես, թե ինչու դատախազության հարցը ենթակա չի քննարկման ասում ես, կամ նաև դրա օճառակային կազմակերպությունները. Եվ իմ նախարարական ժամանակ որոշում կայացվեց, այդ թվում օրենսդրական մակարդակով, որ պետական օճառակային կազմակերպության կարգավիճակը պետական բուհերին թույլ չի տալիս համարժեք աշխատել կրթական ծառայությունների մատուցման ոլորտում, համադրելի լինել դաշտում գործող այլ կազմակերպայինական ձևողության բուհերի հետ, օրինակ ամերիկյանի, ֆրանսիական և այլն, և կառավարությունը որոշում կայացրեց սկզբից պիլոտային մակարդակով, հետո համատարած օակները, բուհերը օակին, ԵՊՀ-ը օակ էր։ Այդ օակները վերածել հիմնադրամների, ինչու, որովհետև նաև Եվրոպական բարձրագույն կրթության տարածքի բաժնի բաղկացուցիչ պարտադիր պայմաններից մեկը, բուհերի ինքնավարության ընդլայնումն էր, իսկ դա անել օակ կարգավիճակում հնարավոր չէ։ Սա էր պատճառը, որ օակները, որոնք պետական բուհեր էին, վերածվեցին հերթով հանրային բուհեր։ Այս բուհերը այլևս պետական չեն, երբ որ օակը դառնում է հիմնադրամ, պետական բուհը դառնում է հանրային բուհ։ Այդպիսին է տերմինաբանությունը և իրավական դաշտի կրթության վերաբերող և միջազգային ակտերի անգլերեն դա կոչվում է published university, այսինքն հանրային բուհերը, ոչ թե պետական։ Իմաստը որն է, որ պետությունը այլևս այդ բուհերի վրա չունենա վճռորոշ, որոշիչ ազդեցություն, լինի դա կրթության բովանդակության, բուհի կառավարման, բուհի ներքին կյանքի կարգավորումների, ներքին կադրային նշանակումների, ֆինանսատնտեսական գործունեության և այլ բաներ։ Եթե բժշկական համալսարանը մեզ ներսագրվող առաջին ժամանակ լիներ օակ, այս հարցը չէր ծագի։ ՕԱԿ-ը պետական օճառակային կազմակերպություն է և այս տեսակետից դատախազության հայցը, հայտը, այսպես ասած, հայց ներկայացնելու տեղում հիմնադրամ կարգավիճակով, անգամ եթե հիմնադիրները կառավարությունն են կամ մի հոգի անձ, ու ձեր օգնական ընդհատել, նրանց կազմակերպային իրավական ձևը նույնն է, նրանց իրավական պարտավորությունները նույնն են, և նրանք այլևս այդ բուհերը չեն համարվում պետական բուհեր, այդ բուհերը կարող եք ծանոթանալ ցանկացած կրթական օրենսդրությանը, և ազգային մակարդակով, և միջազգային։ Հետևաբար բժշկական համալսարանը, ինչպես նաև այլ բազմաթիվ բուհեր, օակից վերածվելով հիմնադրամների, այլևս չեն հանդիսանում պետական հիմնարկեր, և դա է եղել այս ռեֆորմա անելու պատճառը, բոլոր հիմնավոր հաստատքներում հիմնավորողակից, թեքի են հիմնադրամ դարձել ԵՊՀ-ն, Պոլիտեխնիկը, բժշկականը և այլ բուհեր, դա է գրած։ Դա գրած է նաև կրթության զարգացման, եթե չեմ սխալվում, ազգային ծրագիր 2011-15 թվականներ ԱԺԵ օրենքում։ Այսինքն այս բոլոր հիմնավորումները կրթական ոլորտի բարեփոխումների մեջ էին, ազատականացնել բուհերը, համել պետական բուհերը պետական վերահսկողությունից, վերածելով դրանք հանրային օջախներին։ Նորից կրկնեմ, եվրոպական կրթական ստանդարտներով, որոնց միացած է Հայաստանը, այդ ազատությունը պետք է վերաբերել կրթության բովանդակությանը, բուհի կառավարմանը, ֆինանսատնտեսական գործունեությանը և այլ ծառայությունների։ Ակնհայտ բժշկական համալսարան, ինչպես մնացած բոլոր հիմնադրամները, պետական բուհ չի, պետական հիմնար չի։ Օրինակը ձեզ ավելի ցայտուն դարձնելու համար ասեմ։ Իսկ զբանը, որպես հիմնադրամ հիմնադրել Հայաստանում, ամերիկյան համալսարան կամ ֆրանսիական համալսարան, որտեղ ԿԽՀ կառավարությունը մասնակից է, համահիմնադիր է։ Ընդամենը լավ գիտեք, հիմնադրամի պարագայում չկա տոկոսային բաշխվածություն, այսպես ասած, տոկոսները 20%, 30%, բոլորը համահիմնադիր են։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը համահիմնադիր է և ֆրանսիական համալսարանում, և ամերիկյան համալսարանում։ Այդ բուհերը հիմնադրամ կարգավիճակով իրենց գործերը գործավիճակի մեջ չեն ներկայացվում դատախազության կողմից, որովհետև թեպետ կառավարությունը, այսպես ասած, ընդ մասնակից է։ Շատ պարզ պատճառով, որովհետև այդ բուհերը, ինչպես նաև այլևս ԵՊՀ-ն, Պոլիտեխնիկը, ճարտարապետը, շինարարականը և այլն, հիմնադրամ բուհեր են, այսինքն պետական չեն, այսինքն հանրային են։ Հետևաբար դատախազության կողմից ներկայացված հիմնավորումների մեջ այս կարևոր
այդ թվում է կրթա իրավական շեշտադրումը, ես ուզում եմ ասել, որ հասկանայինք, թե քեն գույրը դարձել հիմնադրամ, որպեսզի ավելի ազատ լինեն պետությունից, ավելի ինքնուրույն լինեն, ինքնատառավարվեն, ինքնավորոշեն, ինքնազարգանան. Եվ այստեղ այս բոլոր հիմնավորումները հարկավոր դեպքում, եթե ինձ համաճարքից տրամադրեք, ես կգտնեմ իրավական դաշտի կրթական օրենսդրությունից, եթե դուք կներկայացնեք այստեղ։